Տոման ու Ստեֆին Քրիսմաս մարկետի Սուրբ Ծննդյան տոնավաճարի գլխավոր հյուրերից են։ Սուրբ Ռուսաստանից եկել են Արևոտ Հայաստան ու հարմարավետ տեղավորվել այս անկյունում։ Մոսկվայից ենք եկել, որ նոր տարին այստեղ անցկացնենք։ Հանրապետության հրապարակից հայտաղբյուրների դիմաց 40 տնակները հիշեցնում են տոնական հեքիաթի մասին։ Ցերեկը խնամքով պատրաստվում են, որ երեկոյան միայն զբաղվեն հյուրերի հարցերին պատասխանելու կարևոր գործով։ Խնդրեմ գլինթվեին տաք գինի, թմբեցված նարինջով, իմբիր, դաղչին, մեխակով, շատ համեղ, բաժակի եզրերին էլ մեղրա կսված։ Գործեք։ Գլինթվայնը տոնական ամենապահանջված խմիչքն է։ Մի բաժակ տաք գինի ու ամանորի ցուրտ փողոցներով զբոսնելն ավելի հաճելի է դառնում։ Վերևի հարբեցողը իմ աշխատանքն է տակառիկը ձեռքին։ Ասում է՝ հյուրի չէիք սպասում, ես եկա։ Արտադրված է Հայաստանում հենդմեյդ տիկնիկների կրպակում 20 վարպետների ձեռքի աշխատանքներ են, հայկական տեխնոլոգիայով պատրաստված, իսկ քիչ այն կողմ փայտե փոխադրամիջոցների հավաքածուն է։ Սա ավտոմեքենայի տեսքով ուղղաթիռա։ Երեխաները շատ են հավանում, սենց հետաքիր ձեռքով վերևության մշակված, ոչ մեկին սուրծ երեր չունեն։ Սուրբ Ծննդյան մարկետն էլ ավելի գունավոր կդառնա երեկոյան, երբ վառվեն ամանորի լույսերն ու երգերը մտովի կտեղափոխեն Լապլանդիա, Ձմեր պապի ու էլֆերի մոտ, և այսպես մինչև հունվարի 13-ը։ Հասմիկ Առաքելյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։